Բարեկամներ, հրատապ, մեկ նորություն, այնուհետ անցնենք բուն թեմային։ Պեսկովը պատասխանել է Վլադիմիր Պուտինին ուղված Փաշինյանի նամակին։ Ռուսաստանը մշտական կապի մեջ է Բաքվի և Երևանի հետ։ Գործադրվում են բոլոր ջանքերը Հայաստանի ու Ադրբեջանի սահմանին լարվածության թուլացման համար։ Այս մասին հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, պատասխանելով ռազմական օգնություն տրամադրելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի կողմից Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ուղված նամակի վերաբերյալ հարցին։ Պեսկովը ասել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը երկկողմ պայմանավորվածությունների անխտիր կատարման կողմնակիցն է։ Այս մասին հայտնում է ՌԻԱ Նովոսթին։ Դու գիտեք, որ ռուսական ու հայկական կողմերը մշտական կապի մեջ են։ Մենք մշտական կապի մեջ ենք նաև Բաքվի հետ։ Նախագահը կողմնակիցն է, որ երկկողմ պայմանավորվածությունները անխտիր կատարվեն։ Այժմ աշխույժ ջանքեր են գործադրվում լարվածության թուլացման ու իրավիճակի կարգավորման համար, ասել է Պեսկովը։ Բարեկամներ, եւ այսպես հրաշալի նորություն. Մեծ Բրիտանիան միացավ ԱՄՆ-ին եւ Ֆրանսիային։ Ռուս-թուրքական համաձայնությունները ագրեսիային Հայաստանի նկատմամբ։ Բարեկամներ, լրագիրքետեմը շատ կարևոր եւ բացառիկ նյութ հրապարակել, որը հենց այս պահին ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Բաքվում Մեծ Բրիտանիայի դեսպան Ջեյմս Շարփը BBC ադրբեջանական ծառայությանը տված հարցազրույցում ասել է, որ Լոնդոնը կգերադասեր Լեռնային Ղարաբաղում բազմազգ խաղաղապահ ուժեր տեսնել, այլ ոչ թե բացառապես ռուսական, որ հրադադարի բանակցությունները վարեր ԵՀԿ Միսկի խումբը։ Դեսպան ասել է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը շարունակում է չլուծված մնալ։ Ի վերջո վերջնական կարգավորման խաղաղության պայմանագրի հարցերը պետք է լուծվեն, և Միսկի խմբի համանախագահները պետք է դրանում շատ կոնկրետ դեր խաղան, ասել է Շարփը։ Այսպիսով Մեծ Բրիտանիան միանում է Միսկի խմբի համանախագահներ ԱՄՆ-ին ու Ֆրանսիային, որոնք ռուս-թուրքական համաձայնությունները և երկկողմ հայտարարությունը չեն ընդունում որպես կարգավորում, և դնում են Միսկի խմբում քաղաքական կարգավորման Արցախի կարգավիճակի հարցը։ Հայաստանի տարածք թուրքերի ներխուժումից հետո Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահի հետ, իսկ Ելիսեյան պալատի հաղորդագրության մեջ նշվում էր, որ իրավիճակի կարգավորումը հնարավոր է միայն ՄԱԿ անվտանգության խորհրդում, և Ֆրանսիան պատրաստ է ռազմական աջակցություն ցուցաբերել Հայաստանին։ Նիկոլ Փաշինյանը այս կապակցությամբ հայտարարել է, որ Ֆրանսիայի նախագահը դիտարկում է հարցի տեղափոխումը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, և ՄԱԿ-ի անվտանգության մանդատով ըստ անհրաժեշտության Ֆրանսիան պատրաստ է նաև ռազմական աջակցություն ցուցաբերել հարցի կարգավորման միջազգային ջանքերին։ Իհարկե, շատ կարևոր եմ համարում, որ այս թեմայով անվտանգության խորհրդի մշտական անդամները միմյանց հետ հաղորդակցության մեջ լինեն և քննարկեն։ Ռուսաստանը Միսկի խմբի, ՄԱԿ-ի և այլ կառույցների դերը տեսնում է բացառապես հումանիտար հարցերում, բացառելով քաղաքական բաղադրիչը։ Ռուսաստանը չի դատապարտել և չի պահանջել թուրքերի դուրսբերումը Հայաստանի տարածքից, իր ռազմավարական դաշնակցի տարածքից, քանի որ թերևս ինքն է առաջնորդում Բաքվի ռազմական նախաձեռնությունները Հայաստանի սահմանին։ Ըստ էության, Ֆրանսիան, ԱՄՆ-ն ու Մեծ Բրիտանիան արձանագրում են հենց այս հանգամանքը, համարելով, որ ռուս-թուրքական համաձայնությունները ագրեսիային Հայաստանի դեմ։ Մեծ Բրիտանիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է, այդպիսով 5 մշտական անդամներից 3-ը չեն ընդունում ռուս-թուրքական կարգավորումը։ Այստեղ հարկ է հիշել անցյալ տարվա հոկտեմբերին Արցախում կրակի դադարեցման վերաբերյալ Միսկի խմբի երեկի ներկայացրած ՄԱԿ անվտանգության խորհրդի բանաձևի տապալումը, երբ կասկածները գնացին Բրիտանիայի ու Չինաստանի կողմ։ Երևանում Բրիտանիայի դեսպանը հերքեց, որ Լոնդոնն է տապալել այն։ Հերքմանը հեռավոր արձագանք հնչեց նաև Չինաստանից, ով էր տապալել այդ բանաձևայի դեպքում։ Հայաստանին աջակցությունը սկուտեղի վրա չի մատուցվելու։ Հայաստանի դեմ 2020 թվականի սեպտեմբերից ռուս-թուրքական ագրեսիայի խնդիրը միջազգային լեգիտիմ ու մանդատ ունեցող կառույցներ տեղափոխելու արցում Հայաստանից ընդառաջ և հետևողական քայլեր են պետք։ Ընդ որում, սա ոչ միայն կառավարության, այլև քաղաքական դերակատարության հավակնություն ունեցող ուժերի պատասխանատվությունն է, ինչը չի հաջողվելու քողարկել
ներքին անմակարդակ ու նողկալի բանավեճերով։ Շատ կարճ ներկայացնենք Փաշինյանի հայտարարությունից մի խիստ կարևոր հատված, այնուհետ անցնենք առաջ։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հիշեցնենք, որ իր էջում տեսանյութ էր հրապարակել և գրել. Սա առավոտյան անվտանգության խորհրդի նիստում իմ ունեցած ելույթն է, նիստից հետո հայ-ադրբեջանական սահմանի որոշ հատվածներում նկատվում է լարվածության և ադրբեջանական ուժերի ագրեսիվության աճի միտում։ Բացի ներքին անվտանգային միջոցառումներից, Հայաստանը էլ ավելի է ակտիվացնում հավաքական անվտանգության պայմանագրով և հայ-ռուսական ռազմավարական համակարգով նախատեսված արձագանքման ընթացակարգերը։ Պետք է փաստել, որ հայ-ադրբեջանական սահմանի որոշ հատվածներում նկատվում է լարվածության աճ, ասել է Փաշինյանը։ Ինչպես գիտեք, մայիսի 12-ից հետո Ադրբեջանը իր զինված ուժերով և զինծառայողներով հատել է հայ-ադրբեջանական սահմանը, իրադրությունը կրել է հետևյալ փոփոխությունը կամ ավելի ճիշտ ունեցել է հետևյալ դինամիկան։ Սկսած ամսի 14-ից զինծառայողների որոշ խմբեր դուրս են եկել Հայաստանի Հանրապետության տարածքից։ Նման պրոցես տեղի ունեցել նաև 3 օրյան։ Նաև նախնշան կա, որ կարող է այսօր տեղի ունենալ, բայց ընդհանուր առմամբ ռազմաքաղաքական իրադրությունը ամսի 12-ից հետո համարում է անփոփոխ։ Այսինքն ռազմաքաղաքական առումով մեծ փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Որոշ խմբեր դուրս են եկել, բայց դրանից իրադրությունը չի փոխվել։ Իսկ ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք պետք է շարունակենք գործարկել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեխանիզմները և պետք է շարունակենք աշխատել հայ-ռուսական դաշնակցային մեխանիզմների գործարկման ուղղությամբ։ Մեր դիրքորոշումը հստակ է։ Ադրբեջանցի զինծառայողները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Ուզում եմ նաև ընդգծել, որ չնայած իմ կոչերին ստեղծված իրավիճակը ներքաղաքական շարունակումների առարկա չդարձնել, այնուամենայնիվ կան ուժեր, որոնք ըստ էության թիկունքում պրոադրբեջանական չեն վախենա այս դիրքորոշումից գործունեություն են ծավալում։ Ընդհանուր առմամբ գիտեք, որ ռազմաքաղաքական ցանկացած դիմադրություն, ցանկացած պայքար զուգորդվում է տեղեկատվական պայքարով, և հիմա ինձ համար ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում գործում են Ադրբեջանի տեղեկատվական պայքարի գործակալներ, նրանց անուն ազգանունները նույնիսկ կարելի է նշել, և այդ մարդիկ 2020 թվականին Ադրբեջանի նախագահին հրավիրում էին հարձակվել Հայաստանի Հանրապետության վրա։ Այս իրադրություններից առաջ ցույց էին տալիս մոտավորապես այն տեղակները, որտեղից կարելի էր ներխուժել Հայաստանի Հանրապետության տարածք, և նրանք հիմա նաև Հայաստանի Հանրապետության հանրության շրջանում տարածում են Ադրբեջանի քարոշցական թեզեր ու ըստ էության հուշում են, թե ինչպիսի բանակցային դիրքորոշումներ որդեգրի Ադրբեջանը, որպեսի դրանք առավել նպաստավոր լինեն իրենց քաղաքական պայքարի համար։ Ինձ համար միանշանակ է, որ այս ամեն ինչը պատահական լինել ուղղակի չի կարող, և պետք է կարողանանք հանդարտ հետաքննել, հասկանալ, թե ինչ է տեղի ունենում, ասել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը,